սիրո ողջունում ենք ձեզ եւ ուրախ ենք, որ այսօր էլ մեր խոհանոցային աղմուկով ձեր բնակարաններն ենք լցնելու։ Եթե ազատ ժամեր ունեք, րոպեներ ունեք, միացեք մեր խոհանոցային զրույցներին եւ տեսնում եք, որ այսօր մեր կազմը նույնն է։ Համալրված, ամբողջ կազմով ենք։ Իդեպ, այո, ես շատ ուրախ եմ դրա համար, սիրո ողջունում եմ ձեզ, քանզի վերջին երկու հաղորդման ընթացքում Ինան եւ Սյուզաննան համարձակվել էին առանց ինձ ներկայանալ ձեզ, որովհետեւ բայ եղել է արձակուրդի մեջ, հանգիստ եմ վայելում։ Դա չի հաշվում։ Ինչո՞ւ է։ Այսօր լցնելու ենք ձեր տները ոչ միայն աղմուկով, այլ նաեւ լավ բույժով, հետաքրքիր զրույցով։ Իհարկե նաեւ ձեզ համար օգտակար կլինենք եւս մեկ հետաքրքիր բաղադրատոմսով։ Եթե ինչ-որ ընկճախտի մեջ եք կամ ինչ-որ ձեզ մի քիչ տխուր է զգում, ուրեմն նայեք խոհանոց, միացրեք մեր ալիքը, հետևեք մեր բաղադրատոմսին եւ ասում են նաեւ խոհանոցում պատրաստելը օգնում է հաղթարել ներքին այդ լարվածությունը, դեպրեսիան, որը աշնան այդքան է պատրաստել զգում։ Նուրկեր։ Մենք եմ հասկանալ, ինչու պիտի մենք ընկնենք դեպրեսիայի մեջ, եթե նուրը հասել է, ընկույզը հասել է, ամենահամեղ բարիքներն արդեն աղանդ են հասել է։ Դդումը։ Դդումը։ Իմ սիրելի, այնպես որ ոչ մի դեպրեսիա, միայն համեր, ասում ենք ոչ դեպրեսիային եւ անցնում առաջ։ Գնացինք աղջիկներ, առողջ սննդակարգը, այո, եւ աշնանային սննդակարգ, որը շատ կարեւոր է, որը եւ վիտամիններով եւ սեզոնային մրգերով կարելի է հագեցնել եւ ոչ մի դեպրեսիա մոտ չի գցել։ Իդեպ աղջիկներ, դուք նշեցիք առողջ ապրելակերպի մասին եւ հետաքրքիր եւ առողջ սննդի մասին, այո, եւ առողջ սննդի հետաքրքիր մի բան հիշեցի, որ ինձ համար հայտնագործություն էր, որ բացի նորաձևության միտումներից, որոնք մշակվում են յուրաքանչյուր նախորդ տարի, այո, հագուստի նորաձևության եւ ոչ միայն, ասենք, հա ինտերիերի եւ այլն բան, արի ուտես, որ կա նաեւ սննդի նորաձևության միտումներ եւ յուրաքանչյուր տարի դե այս մեկը այդքան էլ զարմանալի չէր ինձ համար, որ ամերիկացիները հավաքվում եւ որոշում են, թե այս տարի ինչ սնունդ պետք է նորաձև լինի։ Եվ այս տարին բացառություն չի, 2019-20 թվականի համար արդեն Նյու Յորքում կայացել է սննդի նորաձևության միտումների փառատոնը, որը կոչվում է Fancy Food, պատկերացնում եք։ Այո, պատկերացնում եք։ Դա ամառն է կատարվում եւ Եվ որոշում են թե այդ տարվա համար ինչ, այո, ինչ սննդամթերք պետք է նորաձև համարի։ Եվ պատկերացնում եք ինչ աստիճան աբսուրդ է, մենք այստեղ Արցախում նստած, մեր համեղ բարիկները թողենք ու հետևենք Ամերիկայում, հերավոր, Օվկիանոսից այն կողմ, Ամերիկայում, ինչ որ մի Նյու Յորքում, այո, մեկի կողմից կամ ինչ որ ոմանց կողմից ընդունված արհեստական սննդով, ինչ որ սննդի նորաձևության հետևենք, թողնելով մի կողմ, թողնելով մեր էկոլոգիապես մաքուր, մեր նուրը, ընկույզը, մեղրը եւ այլն։ Գինին, այո, մեղրի եւ գինի մասին մի փոքր հետո կխոսենք։ Ես ուզում եմ պարզապես, այսպես քանի որ թեման բացվեց, մինչեւ վերջ ասել, կոլագեն, այսպես կոլագեն մթերքը կամ, այո, պարունակող մթերքը շատ նորաձև է լինելու այս տարի։ Չգիտեմ սա որքանով է, իսկապես ծիծաղելի է մի փոքր, ինչ է նշանակում մի փոքր կոլագեն պարունակող խմիչքները եւ սննդամթերքները իբր թարմացնում են մաշկը, առողջարար են եւ այլն, եւ դրանք այս տարի շատ նորաձև են։ Ուզում եմ հասկանալ, էլ ինչ մթերքներն են համարվում, այսպես ասած, 2019 եւ 20 թվականի հետաքրքիր բաներ մթերքները։ Հետաքրքիրն այն է, որ ամբողջ աշխարհը պայքարում է գազավորված ըմպելիքների դեմ, բայց արի ուտես, որ 2019-20 թվականին ամերիկացիները որոշել են, որ գազավորված թեյն է համարվում։ Ինչը է այսօր մեր բաղադրատոմսերին ոչ մի կոլագեն, ոչ մի գազավորված կամ արհեստական սնունդ, միայն բնական։ Եթե նկատել եք, ես նախապատրաստում եմ կաղամբով աղցան, ինչպես միշտ մսի, մսի աշխատանքը սյուզի վրա է, կաղամբի աշխատանքը ինչպես միշտ քեզ վրա է, այո, կտրտելու, ջարդելու աշխատանքը ինձ վրա, մաքրելու աշխատանքը։ Լավ, հերավոր Ամերիկայից գանք Ստեփանակերտի մեր այս փոքրիկ խոհանոց եւ ներկայացնենք ինչ ենք պատրաստելու այսօր։ Վերջապես տեղ հասանք, տեղ հասանք, թե ես գիտեմ, որ նարեն էլ ասել դրեի ասել, ես լիք ասել ունեի, դա ես չեմ թողնում խոսեմ, ինչ թողենք, թողենք, նարեն սիրում եմ այսօր պատրաստելու ենք, այսօր պատրաստելու ենք խոզի միս համեմված սոուսով,
որը համեղ սոուսով, որը պատրաստելու ենք ջրոցում, կմատուցենք թեթև աղցանով, կաղամբով աղցան, այն կաղամբով աղցանը, որի համար Իննան հաղորդման այն գլխից պայքարում է։ Պայքարում եմ, որպեսզի հիշեցնեմ, որ այսօր մեր խոհանոցային հատվածի ամենադժվար աշխատանքը դիմուսերին է։ Ահա թե ինչ, դու այդ շատ սուր դանակով քո կյանքի մատները վտանգելով, ասում եք, ինչպեսի դաժան ճակատագիր խոհանոցային, ինչևէ, խոհանոցային ճակատագիր, լավ է, ինձ դուր եկավ այդ արտահայտությունը, կարևորը մենք պատրաստում ենք այստեղ ձեզ համար, պատրաստում ենք բարձր տրամադրությամբ, սիրով։ Ես նուրը մաքրում եմ ու հիշեցի, որ նրան փառատոն էլ ինչ կա աշխարհում, այո, բայց դա դեռ առաջկայում ամեն աշնանը ավելի խոր աշնանը չէ կարծեմ, այո, եւ օրերս մեղրի փառատոնը տեղի ունեցավ առաջին անգամ մեղրի փառատոնի, փաստորեն գաստրոնորություններ կան ոչ միայն աշխարհում, օվկիանոսից այն կողմ, այլ նաեւ Արցախում, այո, մեղրի փառատոն Խարվաճառում, իսկապես առաջին անգամ նաև Խարվաճառում սկսեցին փառատոներ անցկացնել, տեսաք ինչպեսի ակտիվություն, ինչպեսի ոգևորություն էր, եւ կազմակերպիչները եւ մասնակիցները առաջին փառատոններից գոնե, եթե ոչ առաջինը, որը նաև շատ սիրվեց ու շատ այսպես պոպուլյար դարձավ։ Այո, այո, դու փառաբանիր, գովաբանիր։ Փառաբանում եմ ամենայնը։ Մշակութային մեր այդ կարևոր։ Չէ, իսկապես գարցում եմ հաջողված փառատոններից է, որ ոչ միայն արցախյան բնակիչներին է գերում, այլ նաև Արցախը բերում շատերի, որ առանձնահատկություններով տարբերվելու է այս փառատոնը, կարծում եմ դու տեղյակ պետք է լինես, ինչի մասին է խոսքը, բայց հակագծեր չենք բացում, իհարկե տարբերվելու է նախորդ անգամվանից, շատ ավելի պրոֆեսիոնալ ձևով է կազմակերպված, իսկ ի տարբերություն, օրինակ, միայն մի բան ասեմ, որ ի տարբերություն նախորդ տարիների, երբ որ գինին ըմպում էին այդ պլաստմասե բաժակներով, որը կորցնում էր, նախորդ տարի նույնպես ապակի կար, բայց նաև պոլիէթիլենային բաժակներ կային, այս տարի բացարձակ չի թույլատրվելու օգտվել դրանցից, այսինքն միայն ապակե բաժակներով։ Ամեն տարի փառատոնային մասնակցության մշակույթը փորձ է բարձրացնել, դա կարծում եմ, այո, եւ պետք է վերջի վերջ արցախցիները սովորեն նման միջոցառումների մասա է, կամ միջոցառումներում ճիշտ վարկու կանոնի, սա էլ ունի իր էթիկան, իհարկե, դե մշակութային մասը իսկապես հետաքրքիր լինելու հուսանք, որ եղանակը առաջ սեզոնը հիմա կարծում եմ աշխարհին արցախյան գինին, արցախյան մեղրին կարծում եմ, գիտեք ինչ հիշեցի, այն որ հարասիրելի հերոսադի տողներ, մի ոպե մի հատ հայտարարություն անեմ ու հետո կասես, սեպտեմբերի 21-ին բոլորդ կարող եք գալ Տողյուղ, Մելիքական ապարանք, իհարկե ոչ միայն մեր պատմությանը եւս մեկ անգամ առնչվելու, այլ նաեւ համտեսելու համեղ գինիներ։ Գիտեք ինչ հիշեցի գինու փառատոնի մասն էի խոսում, ընդհանրապես ինչ հիշեցի, մի անգամ գինու փառատոնի ժամանակ փորձում էի հասկանալ, թե տարբեր շրջաններից էին, չէ, գինի բերում, վաճառում տարբեր գյուղերից, փորձում էի հասկանալ այնուհանդերձ որն է, որ գինն է ամենալավը, որ շրջանինը կամ որ գյուղինը, ու եւ ու մոտենում է իր բնականաբար ամենալավ գյուղինն է, իր շրջանինը, այդպես էլ չհասկացա, թե որն է Արցախում ամենալավ գինին, ըստ արցախցիների կամ գինեգործների, հենց դա եմ ուզում ասել, որ սա հնարավորություն է, որպեսզի Արցախի ամեն անկյունից թե մշակույթը գինեգործության բացահայտվի, թե լավագույն ապրանքները գյուղ մթերքը վաճարտքի հանվի, եւ ճանաչվի, եւ ի վերջո մեկ օր ունենալ բարձր տրամադրություն, մեկ օր շփվել հայրենակիցների հետ, ընտանիքով հանգիստ կազմակերպել, սա շատ լավ կողմերի հարկ է ունի, եւ հետաքրքիր է, որ այս տարի զուգադիպել է այդ օրը Հայաստանի Հանրապետության անկախության օրվա հետ, այնպես որ կրկնակի տոնական տրամադրություն է լինելու կարծում եմ։ Դե ես չներկայացրեցի, թե ինչ գործընթաց տեղի ունեցավ այստեղ, նա ճիշտ ժամանակն է, ձեր թույլտվությամբ իհարկե, մենք թույլ ենք տալիս, ուրեմն միսի ես համեմեցի կետչուպով, կարմիր սև պղպեղով եւ աղով, մի փոքր կպահենք մարինացնենք, որպեսզի լավ մարինացվի, այո, արդյունքում նաեւ միսը կփափկի, հետո նոր կտեղափոխենք ջրով, թե ինչպես կասենք,
Սա էլ էսպես, իսկ մինչ այդ մենք դրան զուգահեռ իհարկե արդեն հասկացաք, որ կաղամբով եւ գազարով վիտամիններով հարուստ։ Այո, դա է ուզում նորից գովազդել հատկապես աշնանը, երբ օրգանիզմը մարդու պարզապես կարիք է ունենում լավ վիտամիններով ճիշտ սննդով սնվելու եւ մարդու աշխատունակությունն իհարկե կախված է օրգանիզմի վիճակից, այնպես որ քանի դեռ թարմ սնունդ կա, թարմ բանջարեղեն, կանաչեղեն կա, փորձեք խոանոցում ավելի շատ ուտ տալ հենց նմամթերքին։ Հիմա ինձ պետք է պանիրը քերել կամ եթե ես հիմա դա եմ անում հենց։ Շատ լավ, ուրեմն ես մանրով քերեմ։ Չէ, խոշորով կամ։ Եվ ասում են, որպեսզի պանիրը հեշտ քևի, պետք է նախապես դնել սարցարանում, այո, սառեցնել, հետո շատ հեշտությամբ քերվում է։ Ընթացքում նաև խոհարարական խորհուրդներ, հա։ Այո, իհարկե։ Ինայից։ Իհարկե։ Կարծում եմ շատ հաճախ մարդ ինքը իր փորձով է գալիս ինչ-որ եզրահանգումների։ Ինչ-ինչ ինչ-որ լավագույնում է ներնել կիրառության մեջ է ծնվում, չէ՞։ Կիրառությունից է ծնվում։ Դե բայց իհարկե ինչ խոսք որ կան օբյեկտիվ ճշմարտություններ, այսպես ասած, որոնք ապացուցման կարիք չեն ազգում։ Հիմա ես մի տեղափոխեմ հրակային, բայց փոքր է կարծես աման, եթե երկու ամանով տեղափոխենք։ Ջերոց, խնդրեմ ինձ կփոխանցես սպղպեղ եւ աղը։ Իհարկե։ Ու նաեւ ձեթ։ Սպղպեղ։ Սա աղը։ Այսպես մի փոքր էլ հոլանդական պանիր ենք ավելացնում։ Էլ ինչ ես ուզում։ Սա էլ քեզ գտան։ Շնորհակալություն։ Ես հետաքրքրությամբ նայում եմ Սյուզին, ինչ պասել ամեն ինչ։ Այն դու անընդհատ ճշգրտությամբ իրականացնում ես։ Անընդհատ ասում ես շնորհակալություն, շնորհակալություն։ Երեք մի բան էի նայում։ Չէ, շատ լավ է։ Հենց այդ եմ ուզում ասել, որ մենք հաճախ, այսպես կենցաղում, առօրյայում շնորհակալությունը չենք օգտագործում, բայց հոգեբանները եկել են այն եզրահանգման, ինա մի քիչ ովորտին այսպես մոտենամ էլի կներես սազականներում, այո, եկել են այն եզրահանգմանը, որ շնորհակալություն բառը ասելը պարզապես ձևականություն չի եւ այդ երախտագիտության զգացումը, գիտակցումը դրա եւ արտահայտումը, հա, այդ երախտագիտության շատ ամրացնում է մարդկային հարաբերությունները։ Այնպես որ հաճախ հասկանում եք, երբ մեկին ասում ես շնորհակալություն, ներքին ինչ-որ կոնտակտ ես տալիս մարդուն։ Ու հետաքրքիր է, որ եւ կնշանակի գնահատում ես արածը, այո, եւ հենց այս փոխադարձ ջերմությունն է։ Ու հետաքրքիր է, որ պատասխանել շատ կարեւոր է, հա, որ հաճախ մենք խառնվում ենք, շփոթվում ենք, որ ինչ-որ բանի համար մեզ ասում են շնորհակալություն, ասում ենք չարժի, բայց նաև ազգային հոգեկերտվածքի առանձնակություն է դա, որ չարժի, հակառակը դու պետք է ասես, իսկապես արժի, եթե ասում ես շնորհակալություն, ուրախ եմ, որ քեզ օգնեցի, օգտակար եղա, օգտակար եղա եւ այլն, այսինքն դրանով, երբ որ մենք ասում ենք չարժի, դրանով մենք նվաստացնում ենք կամ մեր արածը կամ դիմացինին վատ վիճակի մեջ ենք դնում, որ ինքը ինչ-որ չնչին բանի համար շնորհակալություն է հակալցում հայտնել, նույնիսկ օտարամոլ բառեր ենք ասում, մերսի, սպասիբո։ Դե դա արդեն ուրիշ հարց է։ Սա արդեն ուրիշ հարց է։ Վերջին գունավոր շտրիխն եմ ավելացնում, նուրբ, որ այս էս ուխ, ուխ, ամենահամեղ նուրբ է Արցախյան այգիներում։ Մի րոպե, մի րոպե։ Աղը կտեսնեմ աղն ու բերքն մի բառը տեղում, տեղն է։ Դու փորձի, դու փորձի, Նարե ջան։ Ուհ։ Լավն է, լավ է, տեղին էր աղը բառը, կարծում եմ, հա։ Մասնագետն ասաց, այո, ուրեմն վստահ եղեք, որ ցանց հաջողվել է։ Ինայի համար չափանիշն արի, քիմքն է, որքան հեշտ է եւ աղցան պատրաստել եւ մսային տեստ պատրաստել ամեն րոպեների ընթացքում, հավանաբար չեք եր նկատել, եւ զրուցեցինք, այո, որ միանգամից 6 ձեռքի աշխատում, այդա է։ Դե համար դրամատրություն բերի արել։ Դրամատրությունն էլ կարեւոր է, երբ բարձր դրամատրությամբ ես մտնում խոհանոց, ամեն ինչ այնքան հեշտ է թվում, իսկ եթե դրամատրություն չես ունենում, նույն աշնանային դեպրեսիայի մեջ ես։
Ամեն ինչ այնքան բարդ ու ձանձրալի է լինում, որ չես էլ ուզում։ Իսկ ես կարծում եմ, որ այս բաղադրատոմսը գրելիս պետք է ավելացնել անհրաժեշտ է նաև 6 ձեռք եւ 3 խոսող բերան։ Եվ այո, բարձր տրամադրություն իհարկե։ Վերջին շտրիխներ անելով տեղափոխելու է ջեռոց, ուր որ է մեր հյուրն էլ տեղ մենք լինելու։ Եվ մենք հանդիպելու ենք արդեն սեղանի շուրջ, մեր աշխուժ զրույցը նաև սեղանի շուրջ կընկալեք, այնպես որ ահա եւ այնպես որ մենք թույլ ենք տալիս ձեր ականջները մի քանի րոպե հանգստանան։ Գնացիք։ Աղջիկների աղցանն արդեն պատրաստ է։ Դե իսկ միսնել որ տեսնեիք ոնց էր եփվում պանը։ Որ տեսնեիք ոնց էր եփվում պանը։ Իսկ ինչպես է բուրում այս պահ, ինչ եք պատկերացնում։ Իսկ հիմա ամբողջ կենտրոնացումը, այո, շատ պատասխանատու պահ է, որոշեցինք որ դա Սյուզին պետք է։ Ինան ոչ ոք ֆուտբոլին է բանելիս։ Նայ, դες հազում եմ քեզ։ Օ։ Ինքը է Սյուզի ջան։ Այսպես եւ հետո փոխանցում ենք այո, այո, ես կավելացնեմ։ Դա է ուզում ասել, մուր, միայն մուր, այո, մուր։ Շտրիխ արա։ Շտրիխավորի, շտրիխավորեմ այն։ Խնդրեմ։ Եվ անպայմանավանդական ահա եւ լուսանկարը, մայր ուտեստի։ Թույլ ես տալիս այսօր ես այդ գործով զբաղվեմ։ Ահա։ Իս գուցե մենք էլ լուսանկարվենք մի հատ ու տեսնի։ Այո, այո, անպայման։ Հապա, հապա։ Հապա։ Բայց ու տեստը չի եղել։ Ահա։ Գեցը։ Դե ինչ այս գեղեցիկ ու տեստի, գեղեցիկ եւ համեղ ու տեստի հետ տեղափոխվում ենք սեղանի շուրջ դիմավորելու մեր հյուրին, իսկ մինչ այդ շնորհակալություն հայտնենք Եվրոպա հյուրանոցին, խոհանոցը եւ հրաշալի պայմաններ մեզ տրամադրելու համար։ Պատրաստի ուտեստով եւ մեր հյուրի հետ մենք արդեն սեղանի մոտ ենք։ Բարև ձեզ։ Կամո Ղարամանյան, ավակ խոհարար, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ ենք, որ այս պահին մեզ զրուցակցում եք։ Իդեպ առաջին անգամ է, չէ՞, որ խոհարար եմ մեր հյուրը։ Այո, այո, առաջին անգամ այս խիստ մասնագիտական է լինելու թերևս։ Այո, այդ պատճառով եմ ասում, որ ավելի շատ մի քիչ վաղ որացանք, հավանելու եք արդյոք մեր համայն համադրությունը եւ այլն։ Եւ ընդհանրապես ինչպես եք անվանելու։ Դե, հա, իսկ դա էլ պիտի անեք։ Դե, իսկ ինչպես եւ միշտ ավանդույթի համաձայն զրույցը մեկնարկենք Արցախյան Տիգրանակերտ կինով։ Բարով տեսանք, ինչ տրամադրությունը դեռ լինի, այո, եւ ասենք բարով տեսանք։ Բարով տեսանք։ Կամո, մինչեւ մեր այսօրվա ուտեստը, իմջայս կարող եք արդեն համտեսել, խոհանոցում ինչ պատրաստում ենք այսօրվա ուտեստը, նաեւ հետաքրքիր ինֆորմացիա ներկայացրած համացանցից, որ մեր օրերում գոյություն ունի սննդամթերքի սննդի նորաձևություն, այո, սննդի նորաձևություն հասկացությունը։ Որքանով է, ճիշտ ասած, մեզ համար մի տեսակ անսովոր է, թե թերևս, բայց ճիշտ երևույթ, ճիշտ բան է սա։ Կարելի է օրինակ ինչ որ պրոդուկցիոն հատկանիշն, օրինակ մի տարի օրինակ բանջարեղեններ, մի տարի օրինակ մսեղեն, մի տարի մակարոնեղեն, եւ թեկուզ այդ կարծիքով, այդ ֆորմատով, այո, լինի նորաձև, ու իմ կարծիքով այդ շատ հետաքրքիր կլինի։ Ես արդեն պատկերացրեցի, որ եթե ասում ենք այս տարի նորաձև է միսը, եւ մի ամբողջ տարի բոլորը միս են ուտում, եւ կամ օրինակ հյուրը գալիս է ինչ-որ ճաշատեսակ եմատություն եւ ասում են, այս տարի սա նորաձև է։ Այն շատ հետաքրքիր է, ավակ խոհարար ավել շատ միս է սիրում, թե բանջարեղը։ Ես բանջարեղը։ Հետաքրքիր է մանավանդ, որ արցախցի տղամարդն է դրա մասին խոսում։ Այո, ճիշտ ասած ես ինձ այդքան շատ չեմ սիրում։ Լավ, կամո ինչի խոհարարություն։ Ճիշտ ասած փոքր ժամանակից սիրում էի խոհանոց, ինչ մօնակ մամա սարքում էր, միշտ ուզում էի կողից տեսնա ինչ է սարքում, իմ համար էտի մի քիչ հետաքրքիր էր։ Որտեվ ընտանիքում մենք գուրմաններ ենք, թե հերս թե մերս, ու էտի մեջ միշտ հետաքրքրություն եմ ունեցել։ Ի օնակ ես մեկ էսքան էսպես հապոն պիտի լինի կամ այդ դիզայնը պիտի մատուցվի։ Ասու դրա համար փոքր ժամանակից արդեն հետաքրքրություն կար, որ ես էլ լինեի, ձգտում էի ավելի ճիշտ լինեի խոհարար։ Իսկ տոնում էի մտնել խոհանոց ինչ որ բան պատրաստել։ Հա, այսպես մանավանդ հասարակության մեջ մեր ընտանիքներում մի տեսակ դա դժվար է։ Ճիշտ ասած, հա, ես տան փոքրն էի,
Ես ինձ մեր թունեի տալիս, ներ տանը դրա համար։ Այդ ինչ արած չէի կարող։ Փորձում, փորձարկում, վարում, թափում, այո, ու անկասկած ոչ մի ձեն ձուն չեր գալիս։ Սահմանափակումներ չունեի։ Սահմանափակումներ ընդհանրապես չունեի։ Չնայած սկսենք, որ առաջինը ինչու փորձեցիր եւ ինչու հաջողվեց։ Ճիշտ ասեմ, առաջինը ու տարեկան էլ շատ լավ հիշում եմ։ Ես ու տարեկան դպրոցից եկա տուն, այդ վաղ տնտեսիկ եկել ենք քաղաք։ Մաման տունը հացեր սարքել, թողել էր միս բաբշե չեմ սիրում, սովապուր էր սարքել, թողել տունը, որ պիտի ուտեի։ Ես էլ, քանզի որ միս չեմ սիրում, իմ համար ավելի շատ մակարոն եղեն, բանջար եղեն, փորձեցի իմ համար սպագետի սարքել ուտեի։ Փորձեցի, շատ լավ ստացվեց, անկես խոսք, իմ համար։ Հետո դրանից մնաց, որ տնեցիկ եկաններ, ես ինձ ձևով մատուցեցի իրենք, իրենք նույնպես շատ հավանեցին ու սոուսով, կարմիր սոուսով։ 8 տարեկանում կարմիր սոուսով սպագետի, լավ, բացի։ Մեր օրը մայր տարիքում դժվար է։ Հենց առաջինը սպագետից ես սկսել եմ։ Խոշոր ռեստորաններից մեկի ավակ խոհարարն եք, այսինքն սա մեծ պատասխանատվություն, մեծ հմտություն էր։ Ինչպես ստացվեց։ Կարելի ասել մեծ պատասխանատվություն, դեռ մեծ հմտություն ասելու համար դեռ ժամանակ կա, որովհետև 3 տարին դեռ շատ քիչ է, որպեսզի ասենք մեծ հմտություն, բայց պատասխանատվություն, այո, շատ մեծ է։ Այսինքն 3 տարի աշխատում եք ռեստորանում։ Իսկ ինչ այդ աշխատում եք ռեստորանում, դուք ոչ այդ, չէ, ոչ մի տեղ, ուղղակի բանակից եկա, հետո անցա գործի։ Գնացի ես բանակ, գնացի հելենական, այնտեղ բորական չաստ կա։ Էդի արդեն բաց իմ ցանկությամբ որ գնայի ես։ Լենական բորական չաստեն այնտեղ ասում, Ղարաբաղից մենակ ես էի զինվոր։ Մեր այդ երբ գնացել էի, այնտեղ գնացի սովորեցի 6 ամիս։ Մենակ ես 4-րդ կարգի դիպլոմ ստացա իրենց, բաբշե այնտեղ 5-րդ կարգ։ Մենակը բարձրը, ամենաբարձրը որ տալիս են 4-րդ կարգա, 5-րդ ռազմադը որ տալիս են, պիտի արդեն Հայաստանի նախարարությունը գա որ տա։ Այս մեր հրամանատարի հրամանով ինչ 3 ամիս ծառայելուց հետո 4 ռազմատ տվին, որ 4 այնքան արդեն ես կարայի գայի Ղարաբաղ, բայց չցանկացա դեռ գայ, ասի ցանկացա որ 3 ամիս դեն այնտեղ ծառայ, հետո գայ։ Ես եկա արդեն մարտակեր ծառայության, այնտեղ մնացի արդեն էլի արդեն դեղի ավակ բոլոր զինվորների։ Ահա։ Բայց մի բան է ծառայության ժամանակ զինակից ընկերներին, ինչպես ասում եք, հաց տալ եւ մի այլ բան է ռեստորան։ Բայց դրա մասին չի խոսքը։ Ես մի այսպեսի հարց ունեմ։ Երբ որ ձեր տանը 1-2 անգամ պատրաստեցիր, ձերոնք հավանեցին, հետո չստեղծվեց այն իրավիճակը, որ արդեն դե դու պիտի սարքես։ Չէ, դա չի ճիշտ։ Դե կամո կսարի շահագործել։ Արդեն պիտի սկսեն շահագործել։ Ահա։ Դա արդեն շատ վատ, որ արդեն հմտացել էի գործից մեջ և արդեն անցնում է աշխատանքի, ավելի ճիշտ թիմի։ Դուն ոչ նման կատեգորիա չեմ սարքում, որտեվ արդեն հետաքրքիր դուն իմ համար։ Կարծում եմ միայն շատ ինչ որ հետաքրքիր առիթներով ու երբ որ հաճույքը պիտի լինեն, այդ դեպքում վստահում են ձեզ։ Լավ, կամո ոչ թե վստահում են, կարող է թեթևի մեջ օգնեմ ամայում։ Ինչ համեր հասկացաք, ինչ համեր հասկանում եք այս մսի ուտեստից։ Աղցանը բնականաբար պարզ է։ Սպասում ենք, որ կամո պիտի անվանի այսօրվա ուտեստը։ Դա ինձ էլ մի մտածեք։ Շատ մակերես։ Ինչ ասած, հետաքրքիր համեմատություններ իր հետ արված այստեղ խոզի մսի հետ, պանիր, մայոնեզ եւ համեմունքներ, շատ հետաքրքիր բաղադրություն ունի։ Ոչ սովորական երևի, հա։ Ոչ սովորական, հա, ոչ սովորական համադրությամբ։ Ինչու՞ չէ կարելի կոչել ֆանտազիա։ Օհո, ընդունվեց ֆանտազիա, ուրեմն մեր այսօրվա ֆանտազիան շատ համով է։ Ես այսպեսի հարց ունեմ կամ ուզես։ Մեր երիտասարդները շատ մի տեսակ խուսափում են արհեստ ընտրելուց, առհասարակ չեմ ասում խոհարարություն, մի տեսակ կարծում եմ աղջիկների մոտ ավելի հեշտ է կամ գուցե աղջիկներն ավելի հեշտ կընտրեին այս մասնագիտությունը, քան երիտասարդ տղաները։ Սա խանգարում է կամ ձեզ խանգարել է այս ընտրությունը կամ ինչով է պայմանավորված։ Ճիշտ ասած, ոչ մի ձև ինձ դա ինձ չի խանգարում, որովհետև արվեստի մեջ կարծիքով այդպես ամաչելու բան չկա։ Մարդ ինչ ցանկանում է, ինքը ինչ սիրում է, պետք է նա զբաղվի դրանով։ Լավ, խոհարարությամբ կարելի է տուն պահել։
Ինչու՞ չէ, իհարկե։ Այն էլ ինչպես լավ վաստակ է։ Եթե իհարկե, ժողովուրդն ասում է հացան մոտի փեշակ։ Հացան մոտի փեշակ։ Ինչպես չփայլ։ Հա։ Եվ այ հետաքրքիր է նաև դուք ինչ եք այսօր ավելի շատ պատրաստում, հա, այսինքն հաշվի առնելով պահանջը ավելի հայկական ավանդական ուտեստներ եք մատուցում, թե սիրում եք էքսպերիմենտներ անել եւ մատուցել, հա, էքսպերիմենտներ անել ավելի շատ։ Ես դեռ կարծում եմ։ Իսկ ընդունում են այստեղ։ Շատ։ Սիրում եմ նոր ուտեստներ մոտ շատ։ Շատ լավ, իսկ լինում է դեպքեր, որ համաձայն չեք լինում պատվիրատուի պատվիրած ուտեստի հետ, փորձում եք համոզել, որ այս ոչ թե համոզել, այլ ձեր առաջարկել կամ ձեր սրտով չէ դա պատրաստել, բայց ստիպված եք պատրաստել։ 3 տարվա մեջ ընդամենը 1 անգամ եմ ես կոնֆլիկտ ունեցել հաճախորդի հետ, ներ գնացել եմ հաճախորդի մոտ ասել։ Արցախում չկա այս մշակույթը, երբ ռեստորանում սնվում ես, վերջում շնորհակալություն կանչել եւ շնորհակալություն ասել խոհարարին, նման մշակույթ թվում է չունենք։ Ձեզ հետ եղել է նման դեպքեր, որ կանչեն ձեզ հատուկ շնորհակալություն հայտնեն համայն ուտեստի համար։ Շատ հաճախակի կարելի ասել։ Փաստորեն կա, այո։ Փաստորեն, այո, կա։ Մենք չգիտենք։ Իսկ դա որոշ երկրներում պարտադիր ռիտուալներ են, կարողակալ դրա։ Հա, բայց դա օրինակ ավելի շատ առաջ էր, մի քանի տարի առաջ, որ ավելի շատ էին ուշադրություն դարձնում դրան։ Օրինակ իմ համար կոնկրետ շնորհակալություն ասելը, որ ինձ ասում են, դա արդեն մի մեծ ամենամեծ գրահատականն է դա իմ համար, ու շատ հաճախակի, այո, իմ հաճախորդները, դաժե շատ վաղ հաճախորդներ ունենք, մեր մշտական հաճախորդները միջև չեն տենում, չեն այդ։ Շատ լավ է։ Դուք շնորհակալություն ասեն, շատ վաղ կանչում են իրենց մոտ, բայց ես չեմ ետում ոչ մի ժամանակ, ուտեմ դա իմ պրինցիպների մեջ չկա։ Այսինքն ընկերակցել սեղանի շուրջ։ Չէ, ես դա չեմ ընդունում։ Ներփահամությունը հաջողում է պահպանել այդ ցավը շատ ցավալի մեջ, էլի հա, սննդի մեջ շատ ցավալի։ Իհարկե, այո, կարողանում ենք պահպանել մենք դա։ Եվ կարծում եմ ճիշտ կլինի, չգիտեմ, գոնե իմ կարծիքով վերջում մի փոքր այսպես գովաստ կոչ, հա, չգիտեմ, ասենք, բոլորեն երիտասարդներին, ովքեր սրտանց գուցե սիրում են այդ գործը, այդ մասնագիտությունը, բայց չեն համարձակվում ընտրության առումով։ Չեն համարձակվում։ Այդ ձեր խոսքը, ձեր կոչը որպես երիտասարդ ձեր հասակակիցներին ինչու՞ չէ, ովքեր որ կցանկանային աշխատել, թե կուսել։ Աշխատել, ընտրել։ Այո, արհեստը ընտրել։ Ես ընդամենը կարող եմ մեր էկոսիստեմին ասել, ժողովուրդ, ինչ սիրում եք, այն էլ արեք, ուրիշ ոչ մի բան։ Ես ուզում եմ ապայման գինով, այսինքն մինչև պատշար։ Այո, գինով եզրափակ, կարևորը ամրապնդենք ձեր միտքը, այո, անենք այն, ինչ սիրում ենք, սիրով հրաժեշտ ենք տալիս ձեզ հանդիպելու ակնկալիքով, իսկ մեր հանդիպումը շատ չի ուշանա։ Thank you.